Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը հնարավոր է վարչական տուգանքի ենթարկվի։ Այսօր վարչական դատարանում տեղի ունեցավ նրա գործով դատավարությունը, որը տեսանկարահանել արգելվեց։ Տիգրան Խզմալյանը մեղադրվում է այս տարի ապրիլի 15-ին Մաշտոցի պուրակում կրպակների ապամոնտաժելու ակցիայի ժամանակ ոստիկաններին չենթարկվելու համար։ Ակցիային մասնակցում էին 7 տասնյակից ավելի ակտիվիստներ։ Ես եթե ներկա եք, նույն հարցը տվեցի, ինչու 70 հոգուց ընտրեցին միայն 4-ին։ Իրենք պատասխանեցին, որ առայժմ ապացուցողական կազմը պատրաստ է մեր 4-ից վերաբերյալ։ Մնացած գործերը դեռ սպասում են իրենց հերթին։ Ես միտված եմ դիտել այս ամենը որպես հանրային շահի բախումը օլիգարխիայի մասնավոր շահի հետ։ Ըստ մեղադրանքի ապրիլի 15-ին Տիգրան Խզմալյանն ու ապամոնտաժող խմբի ևս մեկ անդամ բարձրացել են կրպակի տանիքն ու փորձել ապամոնտաժել այն։ Հայցվոր կողմը պնդում է, որ իր այդ քայլով Տիգրան Խզմալյանը անտեսել է հասարակական կարգը չխախտելու մասին ոստիկանների պահանջը։ Ես դատավարության ընթացքում ասել եմ, դատավորը տարբերվում է քաղմասի ոստիկանից նրանով, որ ոչ թե զննում է կտուրից մեկ մարդու իջեցնելու կամ 2-3 գամ հանելու հարցը, այլ այդ իրողության, այդ գործողության պատճառը, նպատակը և հանգամանքը։ Հայցվոր կողմը դատարանին ներկայացրեց 3 ոստիկան վկաների, ովքեր այդ օրն իրենց ծառայություն են իրականացրել Մաշտոցի պուրակում։ Երկուսին ճանաչեցի։ Մեկին չեմ տեսել, նա ասում էր, որ 10 մետր հեռավորությունից նկարանում էր և հորդորում էր մեզ չխախտել օրենքը։ Թեև դատարանում ներկայացած 3 վկաներից 2-ը չէին հիշում, թե կոնկրետ որ օրն է տեղի ունեցել միջադեպը, բայց մանրամասն ներկայացրին իրենց կողմից կատարված քայլերի հերթականությունը։ Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանի գործով դատավարության վերջնական վճիռը դատավոր Արծրուն Միրզոյանը կհրապարակի հունիսի 12-ին։ Նարինե Սարգսյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։